Ավարտվեց Վլադիմիր և Գայոս Խարսլյան եղբայրներին նվիրված Հոբելյանական 25-րդ հուշամրցաշարը։ Առավել վաղ մրցաշարի հանդիսավոր բացումը ներկայացնելիս խոստացել էինք անդրադառնալ նաև մրցաշարի ընթացքին ու ավարտին։ Այսօրվա մեր տեսանյութը նվիրված է այդ մրցաշարին և ներառում է ֆուտբոլային գեղեցիկ տեսարաններ ստացված հանդիպումներից։ Նախարաջինը ես ուզում եմ բոլոր մասնակիցներին շնորհել, մենա գանձայի հաղթանակը չէ, սի ընդհանուր շրջանի հաղթանակն է, որ նոր սարքացում ապրեցնի մեր երիտասարդ սերունդին, ինչ կվերապերվի հաղթանակը գանձայից, գանձայի թիմը տարիներ շարունակ լիդերներից մեկն է, տարիներ շարունակ, ես կովաբանել չեմ ուզե, փաստը տվեք ցույց կտան իրանց գործը դաշտի վրա բացահայտ, որ իրանք հզոր են աշխատանքի արդյունքով, աշխատանքը կկատարվի, իհարկե եթե աշխատանք չկատարվի, այդ արդյունքը երբեք չի եղնի, կա սերունդափոխություն կա գանձայի թիմի մեջ, նորեկներ ունենք, բայց նորեկներն արդարացություն իրանց լավ դրսևորվան, իհարկե ի օգնությամբ են հների, են արմադը հլը կա թիմի մեջ 5-6 հոգի տղա կա, որոնք որ այդ սերունդին աջակցեն, որ իրանք մեծանան և ավելի հզոր թիմ ունենա գանձը։ Բոլոր մնացած թիմերին մաղթում եմ, որ իհարկե առաջ երթին աշխատանք, աշխատել, սիրել այդ գործը, սպորտը լավ բան է, առողջություն է, երիտասարդ սերունդի մեջ պետք են ներդրենք, որ սիրեն իրանք, այդ հետ մեկտեղ երիտասարդները այլ գործերից մունդար կզրգվին, փողոցից կզրգվին, առողջ ապրելակերպով կապրեն իրանք։ Շնորհակալություն կուզեմ հայտնել բոլոր այն մասնակիցներին, հանդիսատեսին, ղեկավարությանը, նամանավանդ Ղարսլյան եղբայրների և ազգի, որովհետև նման միջոցառում կազմագերբել է նամանավանդ 25 տարի շարունակ ոչ բոլորը կարան, երևում է, որ այդ ազգնա, այդ ընտանիքնա շատ կսիր այդ սպորտը, ես իրանց առողջությունը ցանկանամ, երկար տարիների կյանք և միշտ ծառայեն նման բաների համար, որ հասարակությունը ուրախանա, այսօր տոներ, իրեքոր տոներ, համել ես մեր խաղերը համընկավ եվրոպական խաղերի, նում տա աստված ունենանք նման աստիճանի խաղցող, որ մենք էլ հպարտանանք, որ ջավախքից ունենք նման խաղցող։ Շնորհակալություն, ձեզ էլ շնորհակալություն, որ լուսավորում եք ամեն տեղ, էսի մեծ պրոպագանդա է, դուք էլ պետք է տարածեք, որ ամեն տեղ եղնի նման միջոցառումներ։ Եվ մի բան մեր, միայն ֆուտբոլը չէ, տարբեր սպորտաձևերի մեջ է պետք նման միջոցառումներ, իման երեխա կա, որ ֆուտբոլ կսիրի, իման կա շախմատ կսիրի, իման կա թեթևատլետիկա կսիրի, եւ այլ շատ սպորտաձևեր կա, պետք է ուշադրություն դարձնենք եւ կունենանք մենք մեր երիտասարդությունը շատ առողջ երիտասարդություն, մեկ էլ քաղաքներուն համեմատ առողջ աշխատանք է պետք է դարել, աշխատանք, շնորհակալություն։ Հիշեցնենք, որ այս տարի խաղին մասնակցում էին շրջանի լավագույն թիմերը, որտեղ թիմերի միջև ընթանում էր անզիջելի ու համար պայքարը առավելագույնին հասնելու և լավագույն երյակում հայտնվելու համար, իսկ ֆուտբոլիստներին ոգևորելու էին մունիցիպալիտետի ղեկավարները, խաղի հովանավորներն ու ֆուտբոլասեր հասարակությունը։ Yeah.
Նախ կուզեի շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, որ ֆուտբոլային տոնի վերածեցին այս մի քանի օրը։ Առաջությունը ընթացավ շատ լավ, առողջ մրցապայքարում, հաղթեց Կանձայի թիմը եզրափակչում 5-0։ Երկրորդ տեղ գրավեց Ժդանովականը, իսկ երրորդ հորիզոնականը զբաղեցրեց փոքր Խանչալի թիմը։ Շնորհավորում եմ բոլոր թիմերին։ Նաև հարգ եմ համարում նշել, որ մենք այս ամենը գյուղի երիտասարդներով մեր ուժերով ենք արել, թե մարզումներին գնալը, թե տրանսպորտի հարցեր լուծելը արել ենք գյուղի երիտասարդներով։ Այո, հաղթեց ուժեղագույնը և առողջ մրցակցությունը։ Մնացած թիմերին։ Մնացածներին կմաղթեմ ավելի լավ մարզվեն և փորձեն առավելագույն արդյունք հասնել։ Առավել լարված էր առաջին և երկրորդ տեղերի համար նախատեսված խաղը, որտեղ խաղապայքարի մեջ էին Հեշտիայի, Ժդանովականի, Փոքր Խանչալի և Գանձայի գյուղերի թիմերը։ Իրենց մարզական պատրաստվածության, ֆուտբոլային ունակության և խաղաոճի շնորհիվ թիմերը մղեցին անզիջում պայքար հակառակորդի դարպասին ուղարկած գոլերով, որով և հաղթող ճանաչվեց Գանձայի թիմը։ Մենք այսօր մեր ուժերով եկանք այս մրցաշարին և հաղթեցինք։ Գանձան միշտ ֆուտբոլի ասպարեզում միշտ փայլել է և այսօր ևս նույնպես ապացուցեց այդ ամենը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել կազմակերպիչներից և մնացած այն գյուղերից, ովքեր եկան և խաղացին այսօր և մնացած օրերը։ Ժդանովականի հետ երկար պայքարից հետո գրավեցինք մենք առաջին հորիզոնականը։ Հաջողություն և ապագայում մեծ-մեծ հաջողությունների հասնեն։ Այսպիսին էր մրցաշարի ընթացքը լարված ու թեժ։ Այնուամենայնիվ, ինչպես հարկն է, խաղապայքարը պետք է ծավալվեր և ասպարեզ դուրս գային 3 լավագույն թիմերը։ Պարգևատրման արարողության կարգը սկսվեց մշակույթի և սպորտի ծառայության պետ Լևոն Վարդանյանի կողմից։ Շնորհավորանքի խոսքերով, որից հետո էլ կազմակերպիչների կողմից սահմանված մրցանակները 3 լավագույն թիմերի համար հանձնեցին խաղի կազմակերպիչները և տեղի ղեկավարները։ Նախատեսված մրցանակներն էին մարզահագուստներ, գավաթներ և մեդալներ։ Ես առաջ հերթին կուզեմ շնորհակալություն հայտնել Սաղին, մեր ժողովրդին, երեխեքին, 8 թիմ էս տարի մասնակցելը, միշտ 8 թիմ է, 3 օր կանցկացնենք ֆուտբոլի, շատ հետաքրքիր 3 օրեր մեր շրջանի, էս տարի ավելի լավ էր, քան ստորի ծանր պայմաններում, այս պանդեմիայի պայմաններում կարացանք, 25-րդ տարին է, ինչ որ մենք էս մերցաշարը կազմակերպենք, ինքամ իմ ախպերներուս հետ, պապայիս ու հոպարիս հիշադակին, կարևոր միտքն է, որ մեր երեխեք իրար տեսնին, իրար հետ շփվին, ֆուտբոլը զարգանա, փոքր երեխեքը տեսնին, սորվին, հավասին, ձգտում ունենան, որ ելնեն իրանք է խաղան, ես փոխանցիկ մերցաշարը շարունակվի, ես ոչ մի կասկած չունիմ, իմ երեխեքը մեր արդեն մեծել են, ես միայն մանչուս եմ տեղի արդեն ղեկավարությունը, Լևոն Ղարսլյանին, որ ինքը դի շարունակի արդեն ես ամեն ինչը, ու այդ ձևի շարունակվի դի, միտքը լավ է, ժողովուրդը շատ հետաքրքրված էր, եկել էին, եղանակը լավ էր, առանց տրավմայի շատ լավ անցուցինք, շրջանի ղեկավարությանը կուզեմ շնորհակալություն հայտնել Ազակյան համար, ու կարևորն որ սաղ ամեն ինչ խաղաղ ու լավ անցավ։ Մենք արդեն 3 օր է հետևում ենք, հետևում ենք եւ այս մրցաշարին եւ Եվրոյին, եւ նույնիսկ մենք էլ ունենք մեր կանխազգացումը, թե ով ում ով կա հասնի ֆինալ, ով չի հասնի, նույն ձևի եւ Եվրո խաղեր ենք ուշադրություն դարձնում եւ մեր խաղերին, իհարկե հաղթողը ուժեղներ, մենք նորից
կարողանանք նորից նրան ճնավորել, քանի որ վերջին անցյալ տարի եւ վերջին խաղերին միշտ ինքներհատում կարող դարձի, կարող այն է որ այս խաղը մեզ նվեր հաճելի պահեր, մենք կարողացանք հետևել, որ մեր երիտասարդությունը սպորտին նվիրված է, ունենք առողջ լավ երիտասարդություն, որը զբաղվում է այն ինչ որ վայել է մեր երիտասարդությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, առաջորդ ասացի Թաթուլ եւ Արմեն, Թևան եւ Արադ Խարսլյան եղբայրներին, որոնք կազմակերպեցին, ֆինանսավորեցին եւ հովանավորեցին այս խաղերը։ Եվ հատուկ շնորհակալություն հայտնեմ մրցավարների բրիգադին, այստեղ են, որը երեք օր դատեցին մեր այս խաղերը, որպեսզի կարողանան հասկացնել նման որակի խաղեր։ Շնորհակալություն եմ հայտնում մեր հանցատեսին, որ կարողացանք տեսնել այս խաղերը, մեր սպորտսմեններին, որոնք այս տարի հավաք ուտն էին չնայած, բայց ունեին յուրաքանչյուր թիմի մեջ կար յուրաքանչյուր տարբեր գյուղերի ցավակած մարզիկներ։ Եվ իհարկե հաղթողները կստանան իրենց պարգևները, մինչ պարգևներ անցնելը խոսքը ունեմ։ Հիրոսպիտայի մունիցիպալիտետի քաղաքապետ Արանդի քաղաքապետ Միկին Անդրակոսյան։ Հաղթանակը 1-որ մի թիմ պետք է հաղթեր, ես համարում եմ, որ 8 թիմներ հաղթել են, բայց Գանձայի թիմին առանձնակի շնորհավորում եմ, առանձնակի, յուրօրինակ թիմ է։ Մարտում եմ հաջողություններ, ուրախ եմ, որ մեր սպորտային կյանքը, ասպես ասած, շարունակվում է, այս պանդեմիայի պայմաններում կարողացանք անցկացնել այս ուղիրը, ավանդական է, ուրախ եմ, որ այսքան, ասպես ասած, ունենք սիրահար սպորտին, ֆուտբոլին, դե ֆուտբոլը ասպես տեղայի խաղ է, ուզենայի, որ մյուս տարվա տուրնիրին մի քիչ շատ հանակել լինի, չգիտեմ ինչի, որ բալերշիկ կա, ոչ էլ կոնյա էս երևի Գանձայի չէ լի այդ թիմը։ Մենք պատրաստ ենք։ Էլի եւ էլի շնորհավորում եմ, շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, մասնակիցներին, մեր բալելշիկներին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր որ այսպես ասած ընդգրկված էին այս տուրնիրը անցկացնելու, ամենակարևոր ամեն ինչ անցավ խաղաղ, լավ, բարձր մակարդակով։ Շնորհավորում եմ էլի, հաջողություններ բոլորին։ Մինչև պարգևատրումը ես ապակիչ խոսքը տրամադրենք Արմեն Խարսլյանին։ Ժողովրդյան, ես եմ ուզեմ շնորհակալություն հայտնել, չեմ ուզեմ կերգնվել, սաղեն, ֆուտբոլասերներին, առաջերդին, երեխեքեն, միտքը, կարևոր միտքը է, որ մեր երեխեք իրար տեսնին, իրար հետ շփվին, իրար հետ ծանոթանան, ախպերանան։ Շատ մեծ շնորհակալություն հայտնեմ, որ շատ խաղաղ այս տարի անցիք, վնասված եղավ, երեք ծավալի եղավ, բայց ես բերդ դրամա էր ստացել։ Խաղաղ խաղցիք, իրար հետ ծանոթացիք, շփվեք, մեկիդ հետ խաղցիք, շատ մեծ շնորհակալություն։ Ու ամենակարևորն է, որ Պակալյանյանները փոխվին արդեն, հետո երիտասարդ երեխեքը խաղանգը, ֆուտբոլը պետք է զարգացնել, դնել ավելի մասսավի, ավելի ժողովրդական, սա պայմանները կա, սա երեր ունի պայմաններ, մարզադաշտ ունի, ամեն պայմաններ ունի, հիմի որ խաղան։ Սա է շնորհակալություն, ձեր հիմի անցնենք պարգևատրման։ Համար պայքարում երրորդը գրավելու համար պարգևատրվում է Ալակ ընկալ, որ չորրորդ տեղի համար է կա
Մարկավատրում եւ սկսենք 4-րդ տեղից։ 4-րդ տեղի համար մարկավատրվում է Հեշտիա թիմի ֆուտբոլիստները։ Երրորդ տեղի համար բրոնզե գավաթով, բրոնզե մեդալներով մարգևատրվում է փոքր խանչալի թիմը։ Մարգևատրվում է Գայոս Գասմանը։ Երկրորդ տեղը գրավելու համար պարգևատրվում է Արծաթե մեդալներով, Արծաթե գավաթով Ժանդովականի թիմը։ Պարգևատրվում է Լևոն Մարտիրոսյանը։ Եվ վերջապես ոսկե գավաթը, ոսկե մեդալները հանձնվում են վերջին տարիներում հաղթանակներ վայելով Գանձայն թիմը։ Բարգևատրում ենք հաղթանակներ։
ամրցաշարի ամենագլխավոր գավաթը, փոխանցիկ գավաթը, հանձնում է ևս Գանձայ թիմին, հանձնում է Տիգրան Ղարսլյանը։ Լավագույն խաղացողների, այսօր ևս մեր տուրնիրը ունի իր լավագույնը, հմբարձկուն լավագույն հարձակվողը, պաշտպանը, դարպասապահը, և այսպես խաղաշարի լավագույն խաղացողը հայտարվում Միքեիձե Զվիադի։ Հարձակվող Առաքելյան Խնկանոց։ Լավագույն պաշտպան Ռունուկյան Միսակ։ Լավագույն կիսապաշտպան Ղարիբյան Վահե։ Լավագույն դարպասապահ Անտոնյան Մկրտիչ։ Այս միջոցառման լայնամասշտաբությունն ու շրջանի մարզական կյանքում ունեցած կարևորությունը հաշվի առնելով լավագույն մարզիկների համար նույնպես նախատեսված էր մրցանակներ։ Պատմական ընթացքի մեջ մտած Վլադիմիր և Գայոս եղբայրներին նվիրված ևս մեկ հուշամրցաշարը հասցվեց իր ավարտին։ Հաջորդ տարի մրցաշարը կտոնի 26-րդ ամյակը, որը կազմակերպիչների խոսքերով կնշվի ավելի շուքով, ունենա առավել պատրաստված ու շատ թիմեր, կլինեն կրկնակի, նույնիսկ երակի անգամ ավել երկրպագ ուներ, դա խոսում փաստ է, իսկ դրա հիմքում մարզիկներն են կազմակերպիչներն ու աջակիցները։